Միքայել Զոլյան, հանում է, Գորգ Գևորգյան։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, ես էլ պետք է ներողություն խնդրեմ եւ թեմայից շեղվեմ եւ ես իմ գործընկերների հետ միասին անդրադառնամ այդ նույն նաեւ այդ նույն հարցին։ Համացանցում տարածում գտած լուսանկարները դիայերձայնում պահվող մեր նահատակների մարմինների եւ կամ մասունքների վերաբերյալ փաստում են այն խորքային դեգրադացիայի մասին, որի մեջ հայտնվել է մեր պետությունը, մասնավորապես հետպատերազմական շրջանում։ Հայնիկի համարընկածների մարմինները կամ մասունքների պահպան հարցում նման զազրելի անփութությունը սոսկ թերացում չէ, այլ հերթական ապտակն է պետությանը, այն պետությանը, որի համար նրանք զոհվել են։ Եվ ցավալի է, բայց շատերը զբաղեցնելով բարձր պետական պաշտոններ անգամ այս ծանր օրերին, այդպես էլ չհասկացան ինչ է պետությունը և պետության նկատմամբ պատասխանատվությունը։ Բայց սրա կողքին մեկ այլ կարևոր բան էլ կա։ Այդ նույն բասաստիճան պաշտոնյաները իրենց գործելավոճով և հակասական մտքերով խոսույթի ինչ բովանդակություն են հաղորդում մեր ժողովրդին, որից գալի հատվածը վշտի մեջ պարզապես մոլորվել է։ Ատելությունը, լուտանքը, ջերբաժանները և թշնամանքը մոլեգնում է ճախտի մեջ գտնվող մեր հանրությունում, Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող հակառակորդի զինված ստորաբաժանումները, պատերազմական և հետպատերազմական շրջանում գերեվարված մեր հայրենակիցները, արտաքին գործերի նախարարի հրաժարականի խոսքը, արդեն իսկ շրջանառվող տեղեկությունները առայն, որ Բաքվում պահվող մեր հայրենակիցների նկատմամբ դատական գործընթաց է սկսվել, վկայություն են այն բանի, որ մեր պետությունը արդեն մի քանի ամիս է ազատ անկման մեջ է։ Հետպատերազմական շրջանում իշխանությունները չկարողացան անգամ ազգային համերաշխության օրակարգ ձևավորել, և այս իրավիճակում խարխլված պետականությամբ գնում ենք արտահերտ ընտրությունների։ Վազգեն Սարգսյանն ասում էր, գիտակցություն չկա, որ պատմություն ունենում է ոտնահետքեր։ Ես զգուշացնում եմ, պատմությունը նաև ավարտվում է ոտնահետքերով։ Մեր ոտնահետքերով մեր պատմությունը չպետք է ավարտվի։